Ողջույն սիրելիներս, դուք կրկին միացել եք Արևի խոհանոցին։ Այսօր մեծ սիրով ցանկանում եմ ձեզ համար պատրաստել շատ արագ պատրաստվող, շատ հեշտ ռուլետ, ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 140 գրամ շաքարավազ, 140 գրամ ալյուր, 10 գրամ փխրեցուցիչ կամ սոդա, 1 թեյիկ թալ վանիլ, 4 ձու, ես արդեն նախորոք դեղնուցը եւ սպիտակուցը առանձնացրել եմ եւ հարկավոր է մեզ տարբեր տեսակի ջեմեր, կրեմներ, ինչ նախընտրում եք, ինչ ցանկանում եք ռուլետի մեջ օգտագործելու համար։ Կարող եք վերցնել եւ կրեմ, եւ ջեմ, եւ կոնֆիտյուր։ Եվ հարկավոր է 4 ճաշիկ թալ սովորական ջուր։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Առաջին հերթին հարկավոր է սպիտակուցի վրա ավելացնել շաքարավազի մի մասը եւ լավ հարել։ Իսկ մի մասը կավելացնենք դեղնուցին։ Ավելացնում ենք նաև վանիլինը եւ մեր այս զանգվածը լավ հարում ենք, պետք է հարենք այնքան, մինչև փրփրի, սպիտակի եւ ծավալով 2 անգամ մեծանա։ Ահա թանկագինները ստանում ենք այսպիսի զանգված բեզեի նման, շատ լավ է ստացվել, 10 րոպե հարելուց հետո արդեն բեզեն պատրաստ է, կդնենք մի կողմ եւ կհարենք դեղնուցը։ Մի փոքր հարելուց հետո դեղնուցի վրա ավելացնում ենք 4 ճաշիկ թալ սովորական սենյակային ջերմաստիճանի ջուր։ Մոռացա նշեմ, որ բոլոր մթերքները հարկավոր է լինի սենյակային ջերմաստիճանի։ Եվ կրկին հարում ենք։ Բեզեի վրա ավելացնում ենք դեղնուցի զանգվածը եւ զգուշությամբ խառնում ենք։ Քիչ-քիչ կլցնենք եւ կխառնենք։ Դեղնուցի զանգվածը լցնելուց հետո հարկավոր է ավելացնել ալյուրը։ Կավելացնենք ալյուրը եւ փխրեցուցիչը։ Մաղով կանցկացնենք, որպեսզի հագեցնենք թթվածնով եւ կրկին զգուշությամբ կխառնենք։ Ջեռոցի տապակը պատրաստելուց հետո լցնում ենք խմորը։ Խմորը կհարթեցնենք եւ կուղարկենք ջեռոց, թխելու ենք 180 աստիճանի տակ, մինչև պատրաստ լինելը մոտ 20-ից 25 րոպե։ Շատ ընտիր խմոր ենք ստացել, չտեսնված։ Պետք է խմորը լավ լինի, որպեսզի շերտը, թխած շերտը շատ լավ ստացվի։ Ահա թանկագիններս, ինչպես տեսնում եք, բիսկվիտը արդեն պատրաստ է։ Չոփիկի օգնությամբ կստուգենք արդյոք ամբողջովին թխվել է, այո, ամբողջովին թխվել է։ Կթողենք սառի, յուղաթուղթը կհանենք եւ խոնավ սրբիչով կփաթաթենք, որպեսզի ռուլետը ստանա իր տեսքը։
Սրբիչով փաթաթելուց հետո կթողնենք 15-ից 20 րոպե, որպեսզի ընդունի իր տեսքը մի փոքր փափկի, այնուհետև նոր կքսենք ջեմը։ Ռուլետը բացում ենք եւ քսում ենք միջուկը, միջուկի համար կարող եք վերցնել եւ կրեմ, եւ ջեմեր, եւ եփած խտացրած կաթ, ինչ նախընտրում եք, նախընտրությունը թողնում եմ ձեզ։ Ես ինքս քսում եմ սովորական կոնֆիտյուր ծիրանի, որով շատ համեղ է ստացվում, իմ տան անդամներին շատ է դուր գալիս։ Կքսենք, կվերջացնենք, կփաթաթենք, կրկին կթողնենք, որպեսզի կես ժամ մնա։ Կես ժամ մնալուց հետո արդեն կկտրենք եւ կմատուցենք։ Ահա, սիրելիներս, ռուլետը արդեն պատրաստ է, բացենք, տեսնենք ինչ է ստացվել։ Եթե կրեմով եք պատրաստում, դրեք սառնարան, թողեք թող մնա կես ժամ, որպեսզի սառի եւ հեշտ կտրվի։ Մատուցելու ենք շաքարի փոշիով կամ գլազուրով։ Ես ինքս վերցրել եմ շոկոլադե սալիկ, դրել եմ միկրոալիքային վառարանը, հալեցրել եմ եւ մեկ թեյք թալդ թվասերով այն թուլացրել եմ։ Սրանով էլ կձևավորեմ ռուլետը։ Ձևավորեք ինչպես նախընտրում եք, ինչպես ցանկանում եք։ Ահա եւ ռուլետի տեսքը, ինչպես տեսնում եք, ընտիր է ստացվել, շատ փափուկ։ Հիմա ձևավորենք շոկոլադով եւ մատուցենք։ Ահա, թանկագիններս, այսօր էլ այսպիսի հեշտ արագ պատրաստվող ռուլետ, շատ մատչելի, շատ համեղ, դուք նույնպես պատրաստեք եւ վայելեք, հուսով եմ ձեզ դուր կգա, շատ ընտիր է ստացվում եւ միևնույն ժամանակ շատ համեղ։ Այսօր էլ այսքանն էի պատրաստել, եթե ձեզ դուր եկավ, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին եւ սեղմել լայք։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։